Իսկ սա Այգեձորն է, մեր քաղաքի ամենաամառանոցային թաղամասերից մեկը։ Այս առանձնատներից մեկում իր էլիտար ընտանիքի հետ ապրում է պատգամավոր Շահեն Վիպոյանը։ Նա պատրաստվում է իր թեկնածությունն առաջադրել գալիք 2018 թվականի նախագահական ընտրություններում։ Պարոն Վիպոյան, ինչպես ստացվեց, որ դատարանը ձեզ անմեղ ճանաչեց։ Ասեմ, ցավը տանեմ, այս բոլոր խախտումների համար մեղավոր էին իմ հաշվապահները, դրա համար հիմա իրանք կրում են իրանց արժանի պատիժը։ Իսկ դիմելու եք Վճռաբեկ դատարան, որպեսզի ձեր հաշվապահների պատիժը մեղմացնեն։ Իհարկե դիմելու եմ, բայց դիմելու եմ, որ սրոկը ավելացնեն։ Տո ավելացնելը ո՞րն ա, որ դրանց ցմանը ստացնեն, հա։ Ինչու, պարոն Վիպոյան։ Որովհետև դրանք որ դուրս եկան, ես եմ նստելու։ Ու ոչ թե գաղութ, այլ էլեկտրական աթոռի։ Տո աթոռը ո՞րն ա, շամպայնի։ Նես որ ավելավա թող դրանք նստեն։ Ես էլ հիմա գնամ, մի քիչ գործեր ունեմ, էլի, դե այս 2018 թվի ընտրությունների հետ կապված։ Հաջողություն, մերսի։ Ախ, ինչի մար։ Էդ չի ես իմ բացակայության ընթացքում Լիլոյին նսեմացրե, նվաստացրե, կտանքների ենթարկե ու լիքը նման հիմար բառեր արե։ Սուտ ա ասում։ Արտուրիկ, դու երևի մոռացել ես, որ այս տանը անգամ զուգարանում կամերա կա։ Ու այդ բոլոր զապիսները Շահենը տեսել է։ Ուրեմն լսի քեզ ինչ եմ ասում։ Այսօրվանից դու իմ տղեն չես։ Դու փոխանակի մեշկը լնես, դառել ես լրիվ իմ մեշկատակ, արա։ Արա դու քաշես ոչ։ Շահեն ջան, դե պատմի ոնց անցաք Դուբայում։ Լելո, արի գնամ գործի կամ, հետո կպատմեմ, ես հələ պիտի Պապիկյանի պատժեմ։ Դիմավորեք ազգային մամիկոնական կուսակցության նախագահ Շահեն Վիպոյան։ Այ ես ոնց էի կարոտե ձեզ, ես ոնց էի կարոտե քեզ, այ աղբեր ջան։ Կասար այսօրվանից սաղդ արդեն գործի եք։ Գնացեք, որ վաղվանից գաք։ Դավայ աղբեր ջան, դավայ ձեր ցավը։ Նինա ջան, հիմա արի մի հատ գլուխ գլուխների տանք ու իրար հետ որոշենք, թե ոնց ենք մենք այդ Պապիկյանին պատժելու։ Պարոն Վիպոյան, գիտեք, ես իմացել եմ, որ Չուլկին զոռով ա տարել Պապիկյանին իր կուսակցություն։ Նույնիսկ գիտեմ, որ իրենց տան նկուղում է պահում և օգտագործում է Պապիկյանին։ Բայց էդի բան չասեցի։ Փաստորեն պետք է Պապիկյանին փրկել։ Ալո, Սերոշ, լսի ինչ եմ ասում, աղբեր ջան։ Պատրաստվի, գնում ենք Պապիկյանին փրկելու։ Արես դու կատու ես, քանի կյանք ունես, Սերոշ, ես եմ, ես։ Պապիկյան, ո՞ւր ես։ Քո ոտքերի տակ։ Ես դու ես։ Արա, սեր այլանդակել են, այլանդակել։ Հələ սրա դեմքը նայ։ Չոկը լավուկներ ասեցին արեկել։ Դե գնացեք։ Պապիկյան։ ջոգիր ես ինչ լավ կինո էր, ախպեր ջան, Սերոժը սաղ ախրանիկների տփեց, վերջում տունը տրաքցրեց, Պապիկյանի փրկեց։ Հիմա այս կինոյի վերջում, ախպեր ջան, պետք է կինոյի գլխավոր հերոսները իրար հետ պաշտպշվեն, էլի, պաշտպշվեն։ Ճիշտ եք ասում, համաձայն եմ ես։ Լուրջ ես ասում։ Հա, ուրեմն պետք է հիմա Սերոժը պաչի Պապիկյանը։ Չէ, Նինա, դու ճիշտ չհասկացար։ Պետք է կինոյի մեջի ջպի ռուլի նստած աղջիկը պաչի կինոյի մեջի ամենասիրուն սիմպաթիչնի տղուն։ Давай։ Լավ։ Давай։ Արա, ոնց եմ ես զզվում, արա, որ սաղ կինոն սենց հետաքրքիր է թվում, վերջում սենց լոմկվում է ամեն ինչ, արա։ Ես էս կինոյի ռեժիսորին պտի վառեմ։ Այստեղ։